Ազգային անվտանգության խորհրդի նիստի օրակարգում 2009 թվականի հոկտեմբերին Ցյուրիխում ստորագրված հայ-թուրքական արձանագրությունների հարցն է։ Սերժ Սարգսյանը հիշեցրեց, Հայաստանը տարբեր առիթներով հայտարարել է, որ եթե Թուրքիան չփոխի իր քաղաքականությունը, շարունակի նախապայմաններով խոսել և չվավերացնի արձանագրությունները, Հայաստանը 2018 թվականի գարուն կմտնի Ցյուրիխյան արձանագրությունները առ ոչինչ հայտարարած։ Հայաստանն արեց հնարավորը մեր Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության հարաբերությունները կարգավորելու բեռը գալիք սերունդներին չթողնելու համար։ Սակայն արձանագրությունների ստորագրումից հետո անցած 9 տարիների ընթացքում Անկարան վերադառնալով իր անհիմն նախապայմաններին ոչ միայն որևէ քայլ չարեց արձանագրությունները վավերացնելու, արձանագրությունները ուժի մեջ մտնելու համար, այլև որևէ կասկած չթողեց, որ նա չի պատրաստվում այդ գործընթացը իրականացնել։ Արձանագրություններին վերջնական ոչ ասելու հիմնավորումներն արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը ներկայացրեց, ով 9 տարի առաջ դրանք ստորագրողն էր, մինչ այժմ մութ մնացած 3 ժամյա լուր դադարից հետո։ Նա նշեց, որ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման իրենց տեսլականը նախապայմաններ չէր ենթադրում և միջազգային հանրությունն էլ ողջունում էր Հայաստանի այդ քայլը։ Ցավոք, հետագա զարգացումները ևս մեկ անգամ ցույց տվեցին, որ Անկարան պատրաստ չէ կարգավորմանը, և որ թուրքական կողմի բարձրակոչ հայտարարությունները այսպես կոչված պատմական հաշտեցման պատրաստակամության մասին կապ չունեն իրականության հետ։ Դեռևս ստորագրման օրը թուրքական կողմը փորձ կատարեց կրկին հնչեցնել նախապայմաններ, որոնք նա օգտագործում էր մինչև գործընթացի մեկնարկը, ինչի պատճառով ստորագրման արարողությունը հետաձգվեց մի քանի ժամով։ Կողմերն ու միջազգային հանրությունը գրավոր փաստել էին, արձանագրությունները պետք է վավերացվեն ողջամիջամկետներում և իրականացվեն առանց նախապայմանների։ Այս պահանջը, սակայն, Թուրքիայի իշխանություններն անարձագանք թողեցին։ Հիմա արդեն Էդվարդ Նալբանդյանն է դա փաստում. Արձանագրությունները ըստ թուրքական կողմի կարող էին վավերացվել միայն այն դեպքում, եթե Լեռնային Ղարաբաղի հիմնահարցն իօգուտ Ադրբեջանի լուծվեր։ Հայաստանը մնաց իր բարձունքի վրա և կարողացավ առաջ տանել իր կողմից նախաձեռնած այս գործընթացը, հավատարիմ լինելով ձեռքբերված համաձայնություններին, ի տարբերություն Թուրքիայի, որն իր մեջ ուժ չգտավ ձերբազատվելու իր կարծրատիպերից, խախտելով միջազգային հարաբերությունների անկյունաքարային սկզբունքը, պակտը սունդ սերվանդը, համաձայնությունները պետք է հարգվեն։ Ստեղծված իրավիճակում Հայաստանին այլ ընտրանք չի մնում, քան փաստաթղթերից հրաժարվելու հայկական օրենսդրության ծայրահեղ միջոցն օգտագործելն ու արձանագրությունների կնքման ընթացակարգերը դադարեցնելն է։ Այսպիսի վերջնական եզրակացության եկան անվտանգության խորհրդի անդամները։ Նախագահն էլ նիստից հետո արդեն ստորագրեց հրամանագիրը։ Նալբանդյանին հանձնարարվեց առաջիններից մեկն այդ մասին ծանուցել թուրքական կողմին։ Մեկ անգամ ևս ուզում եմ կրկնել, որ մենք որևէ մեկի հետ հարաբերություններում նախապայմաններ չենք առաջադրում և որևէ մեկի կողմից նախապայմաններ առաջադրելու պրակտիկան ուղղակի մեզ մոտ չի անցնելու։ Մենք փոքր պետություն ենք, մենք չունենք ոչ հզոր, չգիտեմ, ռազմական, ոչ տնտեսական պոտենցիալ, բայց մենք անկախ պետություն ենք և մենք գործելու ենք միայն իշխ մեր պետության և մեր ժողովրդի։ Իր այս որոշման մասին նախագահը նամակով արդեն տեղեկացրել էր Ցյուրիխյան ստորագրման արարողությանը ներկա բոլոր կողմերին՝ Ռուսաստանի, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների և Շվեյցարիայի նախագաներին, Եվրոպական Միության խորհրդի նախագահին, ինչպես նաև Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին։ Անի Ռապյան, Երկիրն այսօր։